կոռուպցիան էլ մեծ գումարներով, հետո գալու է ժամանակ, որ այն փոքր գումարներով էլ էլի մենք դատական համակարգը կորցնելու ենք։ Շուտ թե ուշ այդ դատավորներն են, չէ՞, մարդիկ են, իրանք հոգնելու են այս անարդարությունից, թողնելու են գնան ուրիշ բան աշխատեն կամ փաստաբան աշխատեն կամ ուրիշ բան աշխատեն ու մեր դատական համակարգը չի ուզենա որ այդքան մենք երկար ժամանակ գնում ենք, լավ ուղղությամբ գնում ենք, պետքա փրկել, պետք չի թողնել որ դատավորներին օրինակ դատական ակտեր կան, դատական գործեր կան, որտեղ իրականում երկար ժամկետ է, դատավորը մեծ չունի տեղ, բազմաթիվ օբյեկտիվ պատճառներ կա, այդ դատավորին վերցնել ձևական, ասել, որ դու քննում ես երկար ժամկետա, դրա համար իրան պատասխանատվության ենթարկել, այդ այդքան հիմնավոր չի, իսկ պետք է պատասխանատվության ենթարկել, անհիմն, ակնհայտ անօրինական արդարադատություն իրականացնելու համար, դրա համար էլ տեղ չի հաղթում արդարադատությունը։ Ուշանում է, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը։ Ուշանում է, թե տեղ չի հաղթում, ասեցիք տեղ չի հաղթում։ Ոչ թե ուշանում է, այդտեղ չի հասնում։ Ուշանում է, հա, հետո քանի որ ուշանում է ու վերջում էլ տեղ չի հասնում։ Հիմա մենք արդեն խոսում ենք եւ ներկայացնում ենք տեղ հասնելու ճանապարհները, ուղիները։ Ընդ որում կարելի է մի բան ասեմ, տեսեք, մեր սահմանադրությամբ արդարադատության երաշխավորներից ամենաշատը հանրապետության նախագահն է։ Խոսքս ուղղում եմ հանրապետության նախագահին, դուք եք սահմանադրության արդարադատության իրականացման երաշխավորը, օրենքները պետք է կատարվեն, դուք երաշխավոր եք, ինչ որ բան պետք է անեք, ինչ որ, եթե չեք կարողանում, փոխեք նախագահին, թող գա մեկը, որ պատկերացնում եք, եթե նախագահը ես իր ֆունկցիան լավ կատարեր, վարչապետը չպետք է խոսար, նախագահը արդարադատության օրենքների կատարման երաշխավորն է, պետք է զեկուցեն, չի ասեն սենց է դատա, այսինքն հարգելի նախագահ, կատարեք, եղեք ձեր երաշխավոր, քաղաքացիները ինչի են թողնում գնան, թողնում են գնում են անարդարությունից, տեսնում են ստեղ չկա, ուղղակի չկա, անարդարությունը շատ ավելի սոված կապրեն, ծառավ կապրեն, քիչ աշխատավարձով կապրեն, մենք իրավապահ համակարգում շատ ցածր աշխատավարձով աշխատում են դատավորները, ինձ թվում է հերոսներ են ցածր աշխատավարձով աշխատում են, բայց որոշ դատավորներ էլ առիթից օգտվում են ինչի համար, կարող են եթե 400 տարվա աշխատավարձ միանգամից վերցնեն ու գործի ելքը տան, ու եթե իրանց էլ հանեն, դատավորի հեռացնեն, իրեն կգնան այդ 400 տարի կուտեն իրեն դատավորի, այս դատավորները պետք է բանտում հայտնվեն, այդ արդարադատության երաշխավորները վարչապետն ու նախագահ սա պետք է մտածեն, որ եթե բացահայտ է, որ դատավորը, ու եթե չեն կարողանում հիմնավորեն, օրինակ, պետք է, եթե դատավորը ակնհայտ անարդար դատական ակտ է կայացրել, ու դա հանցագործություն է, ինքը բանտում պետք է լինի, որ մյուս դատավորները հասկանան, չի կարելի բացահայտ սխալ դատական ակտ կայացնել, որ բանտում ես հայտնվելու, իսկ չի կարելի մի խոսքով վերցնել, հետո որոշել, որ կգնամ, կապրեմ եւ այլն եւ այլն։ Մի խոսքով այսքանը խնդրում ենք ուղղակի մեր հույսը պարոն վարչապետն է, հարգելի վարչապետ, խոսքս ավարտում եմ Ֆիրդուսի այդ թաղամասի այդ 7 բնակիչները, ում որ $196 փոխհատուցում են տվել, ում որ հələ դատարանները շարունակում են գործը քննել, ում որ այն մարդը որ կանգնած է նաև կառավարությունում, որ թույլ չի տալի, որ կառավարության կամ հանգատալի կառավարության որոշակի պատասխանատվությունները չգնան դատական նիստի, որ քաղաքապետարանում սենց համոզվածություն կա, ներքին պայմանավորվածություններ կա, այս քաղաքացիների հաշվին մի արեք դա։ Թող էլի տվեք ում որ ուզում եք տակ, բայց տակ շուկայական գնով, տվեք շուկայական գնով իրենց այդ քառակուսի մետրը, այս մարդիկ գնան, սարքեք ինչ ուզում եք սարքեք շատ ավելի լավ, շատ ավելի արագ սարքեք, օրենքները թող շատ խիստ լինի, թող 20 օրում այդ հարցը որոշվի, վտարեն բոլորին, եթե հանրային գերակաշահ, բայց տվեք շուկայական գին, ոչ թե տվեք $196 ու սենց տարիներով մի խոսքով։ Տարիներով գնում ենք արդարադատությունը տեղ չհասնի։ Հա, արդարադատությունը տեղ, իսկ ինչքան լավ կլինի, որ վաղը գնանք, ենթադրենք, պարզվի, որ մեր դատավոր ինքնաբացար կհայտնել, հետագայում իմանանք, որ այդ կառուցապատողները հրաժարվել են, որտեվ ինքը չունի այդ իրավունքը,
Կառավարությունը նոր որոշում է կայացնում հանրային գերակաշահ ճանաչելու։ Կառավարությունը չենք տա։ Կառավարությունը կարող է այդ նույն տարածքում ասի բան եմ անում, քանի որ Center City-ն, այս Center City-ն չունի այդ իրավունքը, ես վերցնում եմ իրանից նոր որոշում եմ կայացնում, որ սա հանրային գերակաշահ է։ Սա վերցնում ենք, տալիս ենք այդ կազմակերպությանը, որ պետք է այդտեղ անի։ Ու շատ օրինական է։ Այդ կազմակերպությունը օրենքով սահմանված կարգով 3 ամիս ժամանակ է, 3 ամսում կարող է գա սեփականատերին առաջարկություն ներկայացնի, ասի ես այսքան եմ առաջարկում, սեփականատերը եթե նայում են շուկայական արժեքը, գումարը վերցնում են, գնում են ուտեղ ավարտվում է, շինարարությունն ավարտվում է, մենք տարվա վերջին ունենում ենք այդտեղ լավ կառուցապատված Երևան։ Մի բան էլ ունենք, անգամ եթե անարդար է, ինչքան սիմվոլիկ կլինի, որ այդ կողքերը լինի 15-20 հարկանի շենքեր, բայց այդ 2 հարկանի շենքը մնա որպես արդարադատության հիմք ու սյուն, որ քանի որ ստեղ անարդար են եղել, դատարանը մերժել է ու ամբողջը կառուցապատված է, բայց սա ցույց է տալի մեր արդարադատության ուժեղ, որ արդարադատությունը տեղը հասել, որը շենքը չի կարելի քանդել։ Այդ դա կլինի մի հատ սիմվոլ, որ մենք ունենանք այսպիսի լավ պատմություն, որ քանի որ մեր փոքր երկիր ենք, բայց դատարաններն արդար են, մեր դատավորները լավն են, մեր դատավորները ճիշտ որոշում են կայացնում։ Օրենքները տենց ոչ թե գրում են շատի համար, այլ իրանք գտել են, քանի որ բացահայտ է այս դեպքում, այս շենքը պետքա մնա, ու այդ մարդիկ պետքա ապրեն այդտեղ։ Ու բոլոր մեր տուրիստներին կարող են դրա մասին ասել, ու մենք էլ կասենք, որ գնաց առաջ կոնկրետ Ֆիրդուսի այդ հանրապետության նրբանցք 8A հասցեում արդարադատությունը տեղը հասել։ Մենք էլ ժողովրդավար երկիր ենք։ Այո։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Հայրապետյան, կարծում զարգացումներ կլինեն։ Մենք արդեն դրանց մասին հաջորդ հաղորդումների ժամանակ տեղյակ կպահենք։ Անպայման կգանք ձեզ նորից տեղյակ կպահենք, որովհետև հանրություններ, որտեղ նմանատիպ խնդիրներ ունեն շատ մարդիկ մեր հանրապետությունում։ Այո։ Ցավոք։ Առաջ ընկնելով ասեմ, պատրաստվում ենք, մտածում ենք դեռ այդ Վճռաբեկ դատարանի դատավորների 7 դատավորի նկատմամբ քրեական պատասխանատվության ենթարկելու դիմումով դիմենք բարձրագույն դատական խորհրդին, այդ պատճեններն ուղարկելով նախագահին ու վարչապետին, հիմնավորելով, որ իրենք ակնհայտ անարդար դատական ակտ են կայացել։ Նույն է Ֆիրդուսի թագամասի վերաբերյալ, երբ որ իրենք տարիներ շարունակ Այնց այդ 7-ն էլ դրա հետ այդ գործի հետ են կապված։ Այո, 7-ն էլ, տեսեք, այս մեր գործով, երբ որ Առաջի Ատյանը դատավորն ասեց $196 վտարել, գնացինք վերաքննիչը բեկանեց ասեց այս 15 քաղաքացիների բողոքը բավարարեց, ասեց ակնհայտ է, իրենք ճիշտ են։ Մանրամասը որոշեց, որ այո, հիմնավորը պետք է բավարարվի։ Իրենք սրա դեմ բողոք տարան Վճռաբեկ, այդ ժամանակ Վճռաբեկը ասեց ճիշտ է, վերաքննիչը ամեն ինչ նորմալ է։ Հետ եկանք Առաջի Ատյան, եկանք դատավոր Արմինե Սաֆարյանի մոտ, Արմինե Սաֆարյանը ինչ-որ հնարք կիրառեց ու որոշեցին հարցը լուծել այսպես, ոչ թե փողը տալ է 14-ին, 14-ին հանել դատավարությունից, ասեցին դուք դատավարական կողմ չեք, գնացեք մենք այս մեկին ենք տալի, այդ մեկին ավելի շատ էին տալի։ Բողոքարկեցինք վերաքննիչ դատարան, գնացինք վերաքննիչ դատարանի 3 դատավոր, որ իրենք են եք, վերաքննիչ դատարանը գտել էր իրանց բողոքը բավարարվել է։ Ասում են չէ, դուք կողմ չեք այս դատավարությունը, ձեր իրավունքներին չի առնչվում։ Գնացինք Վճռաբեկ դատարան, Վճռաբեկ դատարանի 7 դատավորներ դրատակ ստորագրեցին, որ սա ձեր իրավունքներին չի առնչվում։ Այն դեպքում, երբ որ կա վերաքննիչ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտ այդ մասին, որ պատասխանողների վերաքննիչ բողոքը բավարարել։ Ակնհայտ է, չէ՞ որ պատասխանողների իրավունքներին առնչվում է, հələ իրանց բողոքն էլ բավարարվել է, եկանք Արմինե Սաֆարյանը ասեց, չէ, ձեր չի առնչվում։ Ստիպված եկանք այս անձը, որ ասեց 14 հոգի, թողեցին գտելից, եկանք այս դատարան դիմեցինք։ Դատարանը Ռուբեն Բունացյանն ընդունեց վարույթ, ասեց լավ էլ առնչվում է, հայցի ապահովում կիրառեց այս նույն գործով։ Դատավարությունը գնաց Հայաստանի Հանրապետությունը քաղաքապետարանը երեգել եկավ ասեց չգիտեք ինչ, քեզի չի վերաբերում, բայց այն 14 հոգուն վերաբերում է։ Մի հոգու չի վերաբերում, այսինքն, հա։ Թեև հիմքերը բոլորի համար ակնհայտ է, հիմա մենք դիմելու ենք, որ այդ Վճռաբեկ դատարանի այդ 7 դատավորները չպետք է պաշտոնավարեն։ Տեսեք, ուզում եմ եթե օգտագործեմ կներեք, քանի որ թեմայի մեջ է 14 թվականին կամ 13 թվականին
մարդու իրավունքի պաշտպանը, այն ժամանակ Կարեն Անդրեասյանն էր, աղմկահարույց զեկույց հրապարակեց։ Զեկույցը հետևյալն էր, որ Վճռաբեկ դատարանը դատական համակարգը պահում է կոռուպցիայի մեջ, գին որոշեց $10,000-ից ասեց $50,000 գումար է վերցնում, կան զոնալ դատավորների ինստիտուտն է աշխատում, այսինքն ամեն Վճռաբեկ դատարանը դատավոր, զոնալ դատավորեր ինքը վերահսկում էր, այս ամեն ինչը հրապարակեց Կարեն Անդրեասյանը, բայց հրապարակեց այս զեկույցը շատ մեծ արձագանք գտա, որովհետև արևմուտքից ֆինանսավորվող այդտեղ 1200 դատական գործեր ուսումնասիրվել, Վճռաբեկ դատարանի, Վերաքննիչ դատարանի աշխատել էին 300-400 իրավաբաններ։ Իրենց գործերը վերլուծության են ենթարկել, մոտ 1.5 տարի այս զեկույցը պատրաստվում էր։ Գիրք հրապարակվեց զեկույցի հետ կապված, բայց արդյունք չեղավ։ Վճռաբեկ դատարանի նույն դատավորները մնացին իրենց պաշտոնին։ Հետո Կարեն Անդրեասյանն եկավ դարձավ Արդարադատության նախարար, ոչ մի բան չարեց։ Հետո դարձավ Բարձրագույն դատական խորհրդի ղեկավար, այդ ոչ մի բան չարեց։ Բայց լավ, դուք ու զեկույցը ամոթ չի, ժամանակին խիզախություն ունեցել է շատ լավ, ճիշտ է, կա պատվեր եկել արևմուտքից, լավ ես արել, բա հրապարակել ես, բա հիմա եկել ես, որ Բարձրագույն դատական խորհրդի, որ այդ դատավորներն արդեն քեզ կամ ինչ-որ մեկին, ով որ քեզ նշանակել է այդտեղ շահեկանա, դու էլ իրանց չես կապնում։ Մենք սենց բաներ իսկ պետք է պրծնենք, ոչ թե հայտարարություններ, այսենց կոնկրետ գործով Հանրապետության ներպասք 8A հասցեում $196, այսօր էլ այդտեղ կան երևի 7 անչափահաս երեխաներ, երկրորդ դասարան, երրորդ դասարան, չորրորդ դասարան, իրանց աչքերի որ նայում ես, չգիտես ինչ ասես, ու այդ արդարադատությունը ուզում ենք հասնի տեղ, Հանրապետության ներպասք 8A-ի այդ քանդելու գործողությունը դադարի։ Եթե դա կարևոր է, շատ լավ թող նորից կառավարության որոշում լինի, թող պարոն Նիկոլ Փաշինյանը առանձին որոշում կայ, շատ նորմալ է, որոշում կայացնի, ասի ես տեղ պետք է 25 արգանի շենք սարքեմ, շատ լավ է, սարքեք, ընթացակարգերը պահեք, սարքեք, գումարը տվեք, սարքեք։ Հետևենք։ Շնորհակալություն, որ մենք ունենք մի տեղ, որտեղ կարող ենք գալ ու կարող ենք իրականում մեր խոսքը հասցնել ու այսեն քիչ տեղերից է, որտեղ կարող շնորհակալ ենք ձեզ։ Մենք էլ ենք շնորհակալ, որ մեզ վստահում եք, փորձենք լինել ձեր կողքին եւ առանց այս ինչ-որ կտորների բաժանելու հաղորդումը, ինչպես տեսակ ուղիղ եթերը, այդպես էլ կտեղադրվի մեր YouTube-յան ալիքում եւ հուսանք, որ ինչ հույսով որ եկել եք այստեղ, որ այստեղից անպայման արձագանքները կլինեն եւ իրականում կլինեն։ Շնորհակալություն եմ հայտնում, պարոն Հայրապետյան, հետևենք զարգացումներին, հարկ լինելու դեպքում նորից կհանդիպենք այս տաղավարում։